Կորուպցիա եւ արվեստ, մասնարարպես գեղարվեստ, դիզայն, ո՞նց են այդ երկուսը իրար հետ առնչվում, արդյոք կարող է արվեստը ծնել կորուպցիա կամ հակառակը, այդ երկուսի համադրության մասին ինչ կարող եք ասել, ո՞նց են իրար հետ շահ կապվում այդ երկուսը, լավ բառ է, տեղում մտածեցի, շահ կապվում. Նախաստեյության երկուսն էլ առնչվում է մարդու ինքնության հետ, եթե գոնեմ խոսքը գնում է մարդու ինքնության մասին, կարող եմ ասել, որ կորուպցիան սկսվում է այնտեղից, երբ որ կա ես եւ դու հասկացողությունը, երբ որ ես անջատում եմ ինձ, իմ ինքնությունը, քո ինքնությունից, գերապատվում եմ իմ ինքնությունը, այդտեղից սկսում է, կարող եմ ասել, սկսում է կորուպցիան, այսինքն լիմիտացված սահմանափակ ինքնության մասին է խոսքը, հետո դա կարող է տարածվի արդեն զույգ, ընտանիք, Զինա արվեստի մեջ կորուպցիա հնարավոր է, ինչ որ առնչություն ունի։ Արվեստի մեջ իհարկե հնարավոր է կորուպցիա, բայց այդ կորուպցիան հաղթահարվում է եւ դառնում է համապարտվակ, այսինքն ինքը տիեզերական հասկացողություն է դառնում, որը խախտում է լիմիտացված սահմանափակ ինքնության խնդիրը։ Արվեստը ի վերջո խախտում է սահմանափակ ինքնության խնդիրը, այդ սահմանները։ Լավ, Լուիզա, դուք նեք կարծում։ Հա, ես նախ ներողություն խնդրեմ իմ հայրենի համար, ի սկզբանե, կներեք ժողովուրդ, ու շարունակեմ միտքը, բերեք սկզբում հասկանանք, թե ինչ է Իրանից ներկայացնում արվեստը։ Կոպիտ եմ ասելու, արվեստը դա խապկանք, խապեյություն, հասկացեք ոնց ուզում եք, բայց դա իրական կյանքի ճոխացված, իդեալականացված տեսակն է, չէ՞, դա արվեստ, հենց դրա համար է ստեղծվել արվեստ, որպեսզի մենք թողնենք ամեն ինչը հեռու եւ միայն գեղեցիկը ցույց տանք, ամեն դեպքում անտիկ ժամանակներում տենց են մտածել մարդիկ։ Կոռուպցիան, կոռուպցիան դա նույնիսկ նույն բանն է, չէ՞, խափեություն, ինչպես խափել մարդկանց կամ դրդել, որ խափեն կամ գեղարվեստորեն են դա անում, ոչ մեկը ավելի հայերեն ասած ափաշքարա կոռուպցիայով չի զբաղվում, կաշառք չի տալի, կաշառք չի պահանջում, շատ գեղեցի, գեղարվեստորեն շտկելով, դե հիմա ո՞նց իրարից առանձնացնենք։ Այսինքն ստացվում է շատ մոտ արվեստը կոռուպցիային մի տեսակ, վախենալու աստիճանի։ Ոչ թե մոտ, այլ մի ճյուղ է, կարելի ասել, բայց ամեն դեպքում արվեստը մեծ մասնակցություն ունի այդ ամեն ինչի մեջ։ Իսկ եթե մենք խոսում ենք արդյոք կարածնի, թե չի կարող, եթե պայքարի միջոց որպես նայենք, արվեստը, քանի որ ամենամասսայական երևույթն է աշխարհում, որ փոքրիկ երեխայից սկսած մինչև տարիքով մարդ, բոլոր ռասաների եւ բոլոր մաշկի գույների առնչվում են արվեստի հետ։ Ֆիլմեր են դիտում, գնում են ցուցահանդեսների, պոստերներ են տեսնում քաղաքում փակցված, ավելի հեշտ հասանելի միջոց ինձ թվում է չկա։ Մի վայրկյան, այ հենց դրան է ուզում գայի, նախ փորձում է ինչ որ այդպես դրական բան գտնել արվեստի մեջ, այդ կոռուպցիայի հետ համատելուց հետո, եւ փորձենք տեսնել արդյոք արվեստը կարող է դառնալ գործիք կոռուպցիայի դեմ, ինչպես ցանկացած հզոր բան կարող է ծառայել լավին եւ վատին, արդյոք կարող են արվեստը ծառայել բարուն, բարուն, Սամվել, կարող են բարուն ծառայել արվեստը։ Արվեստում է մարդ հնդրում իրեն հուզող հարցերի եւ խնդիրների պատասխանը իր ներսում նախ եւ առաջ, ոչ թե ինչ որ մեկի միջոցով, ինչ որ միտեղ, մի այլտեղ, նախ եւ առաջ նորից գալիս ենք իր ինքնության խնդրին, դրանով ինքը ազատագրվում է, ազատագրված մարդը կարող է պայքարել, գտնել ձևեր պայքարելու, հարաբերվելու այն երևույթների հետ, որոնք իրեն անհանգստացնում են եւ որ հասարակությանն անհանգստացնում, այսինքն խնդիրը ազատագրված մարդու մասին է։ Արվեստը նպաստում է մարդու ներքին ազատագրմանը, եւ հասարակությունը, երբ որ տեր է կանգնում արվեստ հասկացողության ընդհանրապես, դա ստեղծում է մշակութային այն շերտը, որը արդեն, որին դժվար է կոնտրոլ անելը, կոնտրոլ անել։ Այսինքն արվեստի միջոցով մարդը դառնում է որակապես ավելի բարձր, ավելի ուժեղ եւ կարողանում է դիմակայել կոռուպցիային, այդ ուղղությամբ։ Այո, հաղթահարելով սահմանապակություններ, այն սահմանապակություններ, որը անընդհատ, բայց այդ սահմանապակությունները հաջող հենց ինքը արվեստագետն է ստեղծում նրանք հաղթահարելու համար, այսինքն երբ որ աջ ձեռքը ջարդվում է, ձախով քո համար լրիվ ուրիշ ճանապարհ է բացվում, օրինակ։ Okay, դուք էլ կարաք կոռուպցիայի դեմ օգտագործեք արվեստը, ոչնչացնեք ամբողջ կոռուպցիան աշխարհում հենց հիմա։ Հենց հիմա ոչնչացնում ենք, ուրեմն ես ինչի եմ հայտնվել այստեղ, նախ պատմեմ երկու բառ, հա, ինչի եք հայտնվել այստեղ, ինչի եմ, քանի որ ես Բելարուսը թողած, okay, տրակտորը
Քանի որ ես հաղթողներից մեկն եմ այս մրցույթի, ինչի մասին արդեն ասվեց, եթե տեսնում եք ստեմեր գործերից կան, լավագույն միջոցներից մեկը, դիզայնի միջոցով պայքար մղելը շատ ավելի հեշտ է, եթե խոսում ենք արվեստից, հիմա առանձնացնենք գեղանկարը դիզայնից, որպեսզի չխառնենք իրար, դիզայները նկարիչ չի, նկարիչը դիզայներ չի, ու կարող է ինչ-որ տենց խառնուրդներ կան, բայց այդ այլ հարց արդեն։ Հիմա դիզայնի միջոցով, այսինքն դիզայնի գործ ավելի թիրախայինը, դիզայնը չի պահանջում, որպեսզի գործը էսթետիկ հաճույք բարգեւի դիտողին։ Դիզայնը արվում է, որպեսի մարդ տեսնի, հասկանա ինչ էր ուզում ասվեր և ինչի համար էր այդ ամեն ինչը։ Հիմա պոստերի գաղափար, պոստեր հասկացողությունը հենց այդ խնդրի լուծման համար շատ հեշտ է։ Ցանկացած խնդրի, ոչ միայն գովազդային, այլ թեկուզ սոցիալական գովազդի համար։ Հիմա դուք վառ տեսնում եք ստեղ կախած գործերը, կարող եք ուսումնասիրել, հենց մեր մասնակցության իմաստը դեր հակակոռուպցիոն պայքար։ Բոլոր տեսակի կոռուպցիաների ձևերին ստեղ անդրադարձել են մասնակիցները, կլինի դա բանակի կոռուպցիա, կլինի դա ուսման հանդեպ կոռուպցիա, կլինի դա կաշառք ընտրելիս, ինձ թվում է ավելի հեշտ ու լավ միջոց այդ միջոցներից մեկն է իհարկե, ինչի պատճառով էստեղ հայտնվել եմ։ Դա էլ չեմ ասում, որ մարդիկ ֆիլմեր են նկարում, գովազներ են նկարում, սոցիալական ռոլիկներ են նկարում, դա հենց արվեստի միջնորդությունն է։ Մի ամբողջ զինանոցություն ենք վաստան արվեստի մեջ, շատ լավ, Սամ, Սագա, չէ, ճիշտ եմ հիշում, երբևէ կաշառք տվել եք, ես գիտեմ, որ հետաքրքիր տենց պատմություն։ Այո, իհարկե, սովետական միությունում ծնված եմ ես, 1980, թիվն էլ կարող եմ ասեմ, երբ է եղել դա, 1982 թվականին մի շատ հարազատ, շատ մոտ մարդու փրկելու համար, այն ժամանակվա համար բավականին մեծ գումարի կաշառք ենք տվել, որպեսզի կրճատենք նրա անարդարացի բանտարկության թիվը, և հետո նորից էլի մյուս կաշարքը տվել ենք բանդից ազատելու համար։ Եվ չեմ զղջում դրա համար, որտև այդ իրադրությունը համապատասխանում էր այն գործողության, այդ հենց այդ գործողությանը, because I am corrupted by love and sex also. Ինչպես մենք տեսել ենք, այո, պաստառներից մեկում, ձերնա, չէ՞ մեկ երևի, ես դա չեմ մտածեցի։ Լուիզա, ես ճիշտ հասկացա, որ դուք եղել եք Բելարուսում, հա, օքեյ, ուրեմն փորձենք հասկանալ, ինչ որ կապ ունի, տարբերություն կա արվեստի դրսևորումները և տարբեր ազգային մոտեցումները, արդյոք էթնիկ տարբեր ճյուղերը կարող են տարբերություն ունենալ արվեստի դրսևորումների մեջ։ Արվեստի, դե իհարկե, ցանկացած ազգի մշակույթ, եթե վերցնենք, լիովին տարբերվում է, չէ՞։ Հիմա դա ազգային բնույթի և ազգային արժեքների վերանայում կարելի է անել հենց տենց։ Այսինքն բելարուսական արվեստը լրիվ ուրիշ է, հայկականը լրիվ ուրիշ է, մեր մոտ ուրիշ արժեքներ են, իրանց մոտ ուրիշ արժեքներ են, բայց եթե դա ամեն ինչը նաև տանենք, ես էլ վերադառնամ կոռուպցիայի թեմային, քանի որ մենք դրա համար ենք հավաքվել ստեղ, պայքարնել և կոռուպցիայի տեսակնել ամեն ազգի մոտ, ամեն պետության մեջ լինելու տարբեր ձևերի։ Էլ չեմ ասում, որ մենք չմոռանանք, մենք լավ բառ ունենք, մաղարիչ։ Կարելի է, չէ՞, ասել, որ մեզ մի քիչ մեզ հայերիս այդ կոռուպցիա կոչեցյալը շատ մոտ է, շատ հարազատ է։ Վերաբերմունք են ցույց տալիս, դեռ արդեն ասվես մաղարիչ են անում։ Չգիտեմ, ընտանիք են պահում, ընտանիք են պահում։ Իհարկե ամեն ինչ չափ սահմանի մեջ է, լավ, այդ մտնես չլինի, ես պաշտպանում եմ կոռուպցիան էլի, բայց ամեն դեպքում։ Իսկ եթե խոսենք պայքարի միջոց որպես ազգային տարբեր ամեն ազգ ոնց կպայքարեր, էլի վերադառնամ մրցույթին, քանի որ ես հաղթողներից մեկն եմ։ Ուրեմն խնդրում եմ ուշադրություն, առաջի 3 գործը, իդեպ 4 հաղթող գործ կար, որից 3-ը Հայաստանից ներկայացուցիչներ էին, մի գործը ստեղ է, Բելգիայից, եթե չեմ սխալվում, ապա նայենք այս 3 գործերին, եթե մենք այս գործերը տանենք Ռուսաստան, Մոզամբիկ, Բելարուս, ուր ուզում եք, ոչ մեկ չի հասկանա սա ինչ է, ոչ մեկ չի հասկանա, ով է պայքարում, ինչի դեմ է պայքարում, կարող է գրվածքից հասկանան, բայց սա զուտ մերն է, սա հայկական է, որ նայեք մեզ վերաբերվող խնդիրն է։ Այսինքն, եթե պայքարի միջոցը տարբերվում է ամեն ազգի մոտ, ըստ այդմ կոռուպցիան էլ, կոռուպցիայի ձևն էլ ամեն ազգի մոտ ուրիշ ձև է լինելու։ Պատասխանեցի ձեր հարցին։ Հա, օրինակ, եթե սրանցից sense me message Բելարուսում անենք, պետք է կարտոֆիլ երևի լինի։ Կարտոֆիլը, տրակտորը, անպայման։ Բա ոնց։ Ունեք ավելացնել, ահա։ Իհարկե, որոշակի առանձնահատկություն կա, նախ մարդկային էության հետ առնչվում է, դա
համընդհանուր է, բայց նաև ազգային յուրահատկության մասին էլ է խոսքը, որտեղ եթե վերցնենք ես սենց ասեմ, մեր 7 մոտ 7 դար պետականություն չունենալու պայմաններում, երբ որ պետականության զգացողության այդ կոնցեպտը կենտրոնացել է ընտանիք միավորի վրա, որը եղել է գոյատևման մենտալիտետն է ձևավորվել մեր ազգի մոտ, դրա իր լավ եւ բոլորովին բացարձակ վատ հետևանքներով։ Նույն ձևով կոռուպցիան հենց այդ առումով, ասենք, կարա արդարացվի, որտեղ դա արվում է ընտանիքի համար, իսկ ընտանիքը այդ սրբությունն է, ու այդ ենթագիտակցորեն այդ մարդը կարող է ինքը նաև մարդկանց ներքուստ ոնց որ հերոսացվի նույնիսկ այդ մարդը, որտեղ ինքը կարողանում է իր ընտանիքի համար անել էս եւ այլն։ Իսկ գալիս է նաև, թե բերում ենք արվեստի խնդիրը, արվեստը խախտում է մշակութային հաստատված իրավիճակը, երբ որ մենք ասում ենք հայկական մշակույթ, ի՞նչ է դա նշանակում, պարշի, դրա համար եմ ասում, արվեստի մեջ հանցանք կա, մինչև այդ հանցանքը չգործես, դու չես կարող խախտել հասարակության մեջ որոշակի իրավիճակի։ Հա, հանցանք գործելու փոքրիկ կոչ հնչեց, հա, ճիշտ եմ հասկանում։ Օկեյ, ուղղակի ֆիքսենք սա։ Շնորհակալություն, եւ եթե ունեք ինչ-որ ավարտական խոսք, ապա կարող եք ասել հիմա կամ լրել ամբողջ կյանքում։ Ես օրինակ բավականի մտածել եմ նաև եւ իշխանություն հասկացողության մասին, մտածելով որ արդյոք իշխանություն հասկացողությունն է պատճառը շատ խնդիրների մարդկային, ասենք հասարակության, այդ թվում նաև կոռուպցիայի, իհարկե, որը շատ հիմնարար խնդիր է։ Կարծում եմ դրա մեջ մեծ դեր ունի այն իշխանական համակարգը, որ գործում է, որը վերտիկալ բրգաձև համակարգն է։ Ես կարծում եմ դա այնուամենայնիվ հիմնված է տղամարդկային դոմինանտության վրա։ Ոնակ ես կարծում եմ հետարքիր կլներ ինտերվենցիա արվել այդ համակարգի մեջ կանացիի սուբստանցիայով, որը կարող է խախտել այդ վերտիկալ դոմինանտության վրա հիմնված համակարգը։ Ես նկատի չունեմ կանայք դառնան տեղ ղեկավարներ եւ այլն եւ այլն, դա նշանակություն չունի, եթե համակարգը այդ ձևով է, կինը որ մտնում է այդ համակարգի մեջ, ինքը կամ շանս ունի դառնալու հոպար կամ դառնա կատարող, հլուն ազան կատարող։ Խոսքը գնում է կանացիի ինտերվենցիան դրա մեջ, այսինքն it's not about controlling, it's about sharing. And sharing, as we know, is caring. So thank you very much. Thank you so much. This was Luiza and Samvel.